Որքանով է իրատեսական մի քանի օրում հասնել իշխանապողության ու տապալել սահմանադրական փոփոխությունների հանրաքվեն։ Եթե իրատեսության շրջանակով նայենք, այս պրոցեսը ամենաանիրատեսականն է։ Սարդարապատը ևս իրատեսական չէր, նոր կներեք Մուսալերը ևս իրատեսական չէր, ինչու՞ չէ, նաև Արցախյան ազատամարտը ևս իրատեսական չէր։ Նույնիսկ ոչ ճակատի կողմնակիցներն են հասկանում, որ իշխանապողության ծրագիրը անիրատեսական է ընկալվում հասարակության տարբեր շերտերի կողմից։ Ժառանգության ներկայացուցիչը գիտի, թե ինչն է դարձել նման ընկալման ձևավորման պատճառ։ Դա առաջերդին ընդդիմության թիվն է, շատ քիչ ենք մնացել, իրենց ընդդիմություն հայտարարած ուժերը կողք են քաշվել և ոչինչ չեն անում, ոչ են ընդամենը միատասում, որը ավելի շատ այոյից, իշխանական այոյից այո է։ Սահմանադրական փոփոխությունների հանրաքվեին պետք է մասնակցել ոչ քվեարկելով։ Սա չէ կանցկացնելու ճակատի դիրքորոշումն է, այս հարցում նրանք համագործակցում են տարբեր ուժերի հետ, բայց իշխանապողության գնալու համար նրանք այլ ճանապարհ են տեսնում։ Մենք կարծում ենք, որ հենց հանրաքվեի միջոցով հնարավոր է անվստահություն հայտնել վարչակազմին և սկսել իշխանապողության գործընթաց Հայաստանում։ Մոտեցումները տարբեր են, բայց վերջնական նպատակը նույնն է, ուստի ճակատների միացում նրանք չեն բացառում։ Իրենք և լինելու են մեր հանրահավաքներին, մենք էլ հենց զգանք, որ անհրաժեշտությունը կա, կմիանանք իրենց գործողություններին։ Նոր սահմանադրության դեմ է նաև հայկական վերածնունդ միավորումը, բայց թե ինչ ձևով կպայքարի, դեռ չի որոշել։ Հանրաքվեն տապալերը իրատեսական են համարում, բայց նոր Հայաստան փրկության ճակատին իշխանապողության համար միանալ չեն պատրաստվում։ Վերոնշյալ ուժերը արդեն նման հայտարարություններ բազմաթիվ անգամներ արել են և մենք տեսել ենք, որ դրանք իրականում արվում են ուղղակի որպես հայտարություն, բայց որևէ գործողություն, որևէ քայլ դրա իրականացման համար չի նախատեսվում, չի նախապատրաստվում և չի իրականացվում։ Այսինքն, այսքանից հետո հավատալ նման հայտարություններին և ելույթներին, կարծում եմ, քաղաքականապես հասուն մարդու համար անընդունելի է։ Պայքարի իր եղանակը հայկական վերածնունդ միավորումը կքննարկի առաջիկայում։